Ողջույն։ Մի քանի օրից սեպտեմբերի 9-ին Արցախի Հանրապետության խորհրդարանը նախագահ կընտրի։ Արցախի Հանրապետությունը իրեն թափտալու նշաններ է անում Արայիկ Հարությունյանի հեռանալուց հետո։ Ի տարբերություն Հայաստանի ժողովրդի, արցախցին առնվազն իր աչքի առաջ այլևս ամեն օր չի ունենա իր պարտության սիմվոլին։ Զուտ հոգեբանական առումով դա արդեն մեծ առաջընթաց է։ Արայիկ Հարությունյանի հրաժարականին անդրադարձել եմ գրառմամբ, սակայն հաշվի առնելով հարցի կարևորությունը եւ հաղորդման ֆորմատը, կցանկանամ այստեղ եւս անդրադառնալ թեմային։ Նիկոլի, Արայիկ Հարությունյանի հրաժարականների մասին շատ է խոսվել։ 2020 թվականի պատերազմում պարտությունից հետո դա, ինչպես շատ-շատերն էին պնդում, անհրաժեշտ էր։ Ես նույնպես այդ կարծիքին էի եւ հիմա էլ կարծում եմ, որ մարդիկ, ովքեր այդ ամենը բերեցին մեր ժողովրդի գլխին, առնվազն պարտավոր էին հրաժարական տալ։ Արայիկը Նիկոլ Փաշինյանի ձեռքը բռնած Արցախին պարտություն է բերել, աղետ, ու պաշտոնավարման շարունակումը անտրամաբանական էր, մանավանդ որ պատերազմից հետո նրա մնալով բսկտված Արցախը ոչ մի օգուտ չստացավ, իսկ հատկապես վերջին ամիսներին ապացուցեց, որ որևէ հարց լուծելու անընդունակ է։ Բայց Արայիկ Հարությունյանը օգնեց Փաշինյանին Հայաստան-Արցախ կապը խզելուն։ Վստահ եմ, եթե Արայիկը գոնե հրաժարական տար պատերազմից ամենջապես հետո այս վիճակին չէր հասնի երկիրը, վիճակը կլիներ շատ ավելի բարվոք, գործընթացները դրական իմաստով հեռանկարային, այդ թվում Հայաստանում։ Դա լուրջ ազդեցություն կունենար Հայաստանում գործընթացների վրա, շանս կտար խուսափելու այն ամենից, ինչի ականատեսնենք։ Ինչու Արայիկ Հարությունյանը ավելի վաղ հրաժարական չէր տալիս։ Իմ կարծիքով իր անվտանգության հարցն էր լուծում։ Ինչ-ինչ պատճառներ բերում էին իհարկե։ Եթե հրաժարական տա, լեգիտիմության հարց կլինի, անկայունություն, Ադրբեջան ամեն բան կանի, որ նոր ընտրություն չլինի եւ այլն։ Ինքն էլ 2 օր առաջ Facebook-ում գրել էր, եթե հրաժարական տայի, պետք է սահմանադրությամբ էսպես լիներ, հետո էնպես լիներ, մշուշոտ հեռանկարներ, ճգնաժամ, աշխարհակահական խնդիրներ եւ այլն։ Լոլոներ։ Արցախի սահմանադրությամբ Արցախի տարածքների 80%-ը ընկերոջը հետ հանձնել ես։ Դրանից հետո այն ինչ թազա ճգնաժամ։ Արցախի սահմանադրությունը վաղուց խախտել եք։ Երբ Փաշինյանը չգիտես ոնց թուղթ էր ստորագրում ու հողեր հանձնում Ալիևին, այդ ժամանակ խոսեիք սահմանադրությունից, ոչ թե երբ խոսքը ձեր պաշտոնի մասին է։ Էլ չեմ ասում, որ պատերազմից հետո 3 տարի մնալով ոչ մի օգուտ, բացի վնասից, ոչինչ չստվել։ Դու ու Նիկոլ իրար ձեռք բռնած հանձնում էիք Լաչինի միջանցքը, լավ իմանալով, որ ամեն պահի կարող է Ադրբեջանը փակել մնացած ճանապարհը, մի հատ ալտերնատիվ ճանապարհ չսարքեցիք, ունենալով բավարար ժամանակ, գրեթե 2 տարի։ Էլ չեմ ասում, որ փոխանակ մի քանի տարվա պաշար կուտակեիր, անհասկանալի բաներով է զբաղված եղել, քաղաքական խաղերով, ու հիմա, երբ ժողովրդին հասցրել ես սովի, անգամ մի կտոր հացից զրկված, ուզած, չուզած կամ պարտադրված հրաժարական ես տալիս, երևի ստացել ես անձնական անվտանգության երաշխիքները, որը վստահ եմ քեզ համար ամենակարևորն է։ Արայիկը իհարկե հեշտ չգնաց, 3 տարի մեռավ իր հրաժարականը ծախելով, ամեն խարդավանքի գնաց, էլ ներքին խժդժություններ, էլ ինչ-որ աշխարազորի հրամանատարի անհասկանալի ու անմիտ քայլեր, այստեղից սորոսական շրջանակները հրաժարականի օրն էլ մինչև քեզ էին պաշտպանում, մինչև վերջ քամեց իր ռեսուրսները եւ գնաց սուլոցների տակ։ Ամեն մեկը կարող է մի ձև վերաբերվել Արայիկ Հարությունյանին, բայց հնարավոր չէ շղթել, որ նա այս ամենի գլխավոր մեղավորներից է, թե իր տեսակով, թե առած քաղաքականությամբ, արժե համակարգով, պոպուլիզմով, եթե կուզեք, կապիկություններով, պարտության սիմվոլ։ Եվ իզուր չէ, որ ստացել է Արցախի Նիկոլ անունը։ Նա էր ասում, չէ, ով Նիկոլին դեմ է, նրա հետ չեմ համագործակցի։ Պատկերացրու, Ալիևն էլ է դա ասում, ուրիշ ոչ մեկի հետ չի ուզում խոսի հայերից, միայն Նիկոլի։ Մի խոսքով, նա Արցախի համար այլևս անցյալ է, կործանիչ անցյալ։ Արայիկ Հարությունյանի հրաժարականով դժվար թե բլոկադան վերանա, բայց նրա քայլը արցախցիների, Արցախի ցավով ապրողների մոտ հույս է արտնացրել, որ դրական գործընթացներ կլինեն։ Այդ պերսոնաժը քանիցս կանխարգելել է Արցախում կարևոր գործընթացները, որոնք կարող էին իրավիճակ բարեփոխել։
ես պարտվողական հայտարարական կուրսը փոխել։ Ու պատկերացրեք, շատերի համար անգամ կարևորել չէ, թե ով է հաջորդելու նրան, որովհետև մտայնություն է, որ ով է լինի, պարտության սիմվոլ գոնե չի լինի։ Ի դեպ, այդ վստահությունը կա նաև Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, ով էլ հաջորդի նրան, ավելի վատը ուղակի չի կարող լինել, քանի որ պարտության սիմվոլները երկուսն են՝ Հայաստանում Նիկոլը, Արցախում Արայիկը։ Նրանք մարդկային նույն տեսակն ու որակն են, ու վստահաբար Հայաստանի փրկությունն էլ այսօր կախված է Փաշինյանի հեռանալուց։ Դա կարող է վերջակետ դնել Հայաստան-Արցախ սփյուռք պարակտմանը, կարող է դրական գործընթացների մեկնարկ լինել, շանս լինել վերածնվելու, անկեղծ լինենք։ Ինչ խնդիր էլ նախկինում եղած լինեին այս երամիասնության մեջ, այն միևնույն է ամուր էր, իսկ հիմա կապը գրեթե չկա, Արցախը ասում է Ադրբեջան է, իրենց մասին չեն բանակցելու, սփյուռքի ազդեցիկ գործիչների մուտքը արգելում են Հայաստան, հայերի այլազգի բարեկամներին ևս։ Կարծում եմ, վաղուց ժամանակն է, որ նրանք, ովքեր դեմ են եղել Արցախում Արայիկի, իսկ Հայաստանում Նիկոլի փոփոխմանը, հասկանան, որ այդ երկուսի հեռանալը ծայրաստիճան անհրաժեշտ է, եթե ուզում ենք պետություն մնա և լինեն դրական փոփոխություններ։ Շատերի կարծիքն է, որ Փաշինյանը պետք է հեռանա կամ հեռացվի, որ մեր պետությունը ապրելու հնարավորություն ունենա։ Տեղին է կրկին հիշելը դեռ 2009 թվականին փախուստի մեջ գտնվող Փաշինյանի նամակը Միխել Սակաշվիլուն, որտեղ անդրադառնալով ռուս-վրացական պատերազմում պարտությանը գրում էր, որ Վրաստանի իշխանությունը պետք է ունենա պետականասիրություն և հենց իրեն պարտված ճանաչի երկիրը պարտվածի պիտակից փրկելու համար, մանավանդ որ հենց իշխանությունն է պարտության թիմ 1 պատասխանատուն։ Այդտեղ նա պնդում էր, որ եթե Սակաշվիլին մնա իշխանության ղեկին, պատերազմի պարտությունը ու դրա բարոյահոգեբանական հետևանքները ծանրանալու են Վրաստանի վրա, իսկ եթե Սակաշվիլին հեռանա, այդ պարտությունը կծանրանա ընդամենը նրա անձի, նրա թիմի վրա, բայց երկիրը կազատվի այդ մղձավանջային զգացողությունից, նոր կյանք սկսելու հնարավորություն կստանա։ Այլապես ամեն անգամ վրաց ժողովուրդը նրան տեսնելիս հիշելու է մղձավանջային պարտությունը, ստորացումը, ու մարդիկ չեն կարողանալու առաջնալ։ Մեկին մեկ իր մասին է գրել Նիկոլը, դեռ 2009 թվականին հասցեագրելով Սակաշվիլուն։ Իր վիճակը և իր բերած վիճակը շատ ավելի ծանր է, քան Սակաշվիլուն 2009-ին։ Ոչ մեկ ու ոչ մի բան հավերժ չէ։ Արայք Հարությունյանը վերջը գնաց, չէ՞, չմնաց, իսկ հաջորդին ինչ է թողնում, սա է հարցը։ Օրինակ Արկադի Ղուկասյանը Ռոբերտ Քոչանից ստացել է անկախ Արցախ 12,000 քառակուսի կիլոմետրով ու այն փոխանցել է Բակո Սահակյանին, Բակո Սահակյանը նույնությամբ փոխանցել է Արայք Հարությունյանին, իսկ ինչ է Արայք Հարությունյանը փոխանցում իր հաջորդին, միայն պրոբլեմներ ու կասկածելի ապագա։ Ադրբեջանի ակցիանի մեջ ապրող երկիր ու լիարժեք ձախողվելու լայն հնարավորություններ։ Նույնը եւ Հայաստանում։ Նիկոլ Փաշինյանը ստացել է ամուր, անխախտ սահմաններով Հայաստան եւ Արցախ, կայուն խաղաղություն եւ բանակցություններով հարցը լուծելու հնարավորություն։ Նրան թողել են երկու հանրապետություն, իսկ ինչ է նա թողնում հաջորդին։ Ապշելու է, բայց նա կարծես անում է ամեն ինչ, որ հաջորդ չլինի։ Կարճ ասած, չգիտեմ, Արայիկ Հարությունյանի հրաժարականը եղել է ինքնակամ թե պարտադրանքով, բայց այն շատ ուշացած քայլ է։ Նման մարդիկ թեպետ ինքնակամ գնացողը չեն։ Թեև ուշացումով նա արեց իր քայլը, հերթը Նիկոլ Փաշինյանին է։ Աշխարում չկա բռնապետ, որ իր կամքով գնա, նրանց հեռացնում է, որոշներին շատ դաժան, որոշներին իրենց համար անդառնալի կորստով։ Չգիտեմ Փաշինյանը որ ճանապարհով կգնա, բայց վստահ եմ, ոչ ինքնակամպ։ Մտածելու է, որ միայն հրաժարականով անհնար կլինի գլուխն ազատել։ Այնուամենայնիվ, Նիկոլը պարտավոր է գնալ, որ երկիրը շանս ունենա առաջ ընթանալու։